տեսնում եք, չէ՞, Լևոն Քոչարյանի ձեռքը։ Հա, բայց տենց ավելի շատ ձեռք ա, չէ՞, երևում։ Կարամ ասեմ, որ Հրաչիկ Խաչատրյանի մարմնի շարժումը դեպի հետև նկատում եք հիմա, թե չի երևում։ Որ ասեմ լիարժեք երևում է, անվախտանցություն, բայց գործողություն։ Գործողություն տեսնում եք։ Տեսնենք, էլի մենք։ Հա։ Տեսնենք, թե գործողություն տենենք։ Ինչ որ գործողություն տեսանք այս պահին Հրաչիկ Խաչատրյանի կողմից, այն մինչև դատարանը ընդհատեց նորից։ Որ ասեմ կոնկրետ կարամ ասեմ ինչ գործողություն է։ Այ այդ ինչ էր նոր։ Օրինակ, պարոն Հովհաննիսյան, կներեք, հարցս հստակեցնեմ։ Դուք 17 թվականից ոստիկանության ծառայության մեջ եք։ Հրաչիկ Խաչատրյանի կոնկրետ, այսինքն մատնացույց անելով գործողությունը ավելի շատ ինչին էր նման նոր, որ ամբողջ մարմնով սենց շարժվեց և կարծես ձախ կամ աջ ձեռքի կոնկրետավորված շարժում կար դեպի հետև։ Դա որպես կանոն դուք ոնց եք բնութագրում, ձեր փորձից ելնելով։ Ի դեպ, դա կարող լինի Հրաչիկ Խաչատրյանի կողմից, կարող լինի Արամ Վարդևանյանի կողմից։ Երբ մեկը տենց մի բան անի, այսինքն խնդրում եմ, ստեղ համազգեստից կտրվեք էլի։ Մենք կոնկրետ գործողություն ենք նայում։ Ես, պարոն Վարդևանյան, այս տեսանյութը անցածը մեր առերեսումներին էր։ Ես ընդամենը նկատել եմ, որ իր կողմից գործողությունը զսպողական, որ իր ոտքերի, պարոն Քոչարյանի ոտքերի հետ կապված զսպվածությունը, որ ոտքերի հանգստություն, որ մի խոսքով հանգստություն էր, էլի, շարունակել զսպել ասելով։ Ինչ-որ ես խփելու հետ կապված ճիշտ չնկատեցի։ Պարոն Հովհաննիսյան, հա, մենք հարվածել բառ չենք ասել։ Ուղղակի ուզում եմ հասկանալ, գործողությունը, էլի, որ իր ոտքերի Այսինքն ձեր շարժումների հետ կապված, բանկանոն շարժումների հետ կապված, ինքը ընդամենը շրջվել է, իր ուսին հարված ուտելուց հետո շրջվել է, որ հանգստացնելու գործողություն ա եղել, էլի, որ իրան հանգստացնելու գործողություն, որ շարունակի իր շարժումը։ Տեսանյութն եք մեկնաբանում, պարոն Հովհաննիսյան։ Ընդհանուր Էս որ նոր տեսա։ այդ գործողությունը, որ եղել է, այդ գործողությունը։ Իսկ իր այդ կոնկրետ այդ ձեռքի շարժումը բան չի կարող ասել։ Որ հատվածում ա ձեր այդ ենթադրյալ ուսին հարվածը, կարող եք նշել։ Եթե նայեմ, այդ տեսանյութը նայեմ, այդ չեմ հիշում, մոտավոր դրսի պատկերացումով չեմ կարող ասեմ, որ գործողությանը։ Եթե չեմ սխալվում, այնտեղ մի պահ, որ մեքենայի կողքը դեմը մարդը հավաքված ըլլում, դա ասեմ։ Եթե չեմ սխալվում, ինչպես Ձեռը սենց դիրքում, հանգիստ վիճակում, պարոն Հովհաննիսյան, դե մենք առերեսման ժամանակ էլ ենք դա քննարկել, ես ձեր պատասխանն էլ եմ հիշում, որ ասացիք այդ դիրքում, Հա, ես այդ դիմացի հատված անտրամաբանական։ Հարց եղել է, որ ձեռքը այդ հատվածում այդ դիրքով, ես հա հիշում եմ։ Հիշեցի, որ Դուք ասում եք անտրամաբանական, այդ անտրամաբանական։ Այդ դիրքով ես պատասխանել եմ, հիշեցի, որ անտրամաբանական չեմ։ Ձեռքի հարվածի մասով, նու հարված չասենք, շարժման, պարոն Հովհաննիսյանը նշեց, պատասխան չի կարող։ Դա հիմա կարող եք, ես նաև ինչի ուզեցա տեսանյութը նայել, որովհետև դուք ասել եք, որ Հրաչիկը շրջվում է դեպի ինձ, նրանից հետո, երբ որ անկանոն շարժումներ անում։ Դուք հիմա նայելուց հետո նույն պատասխանն եք տալիս, թե ես Այդ մի ձեր նստած դիրքից առաջ շարժում եղել է, այս պահը, որ այս նկարած հատվածը չէ։ Չհասկացա ձեր պատասխանը։ Մինչև այդ պահը, մինչև որ ձեռքերը կրկնակ խոսում եք, դրանից առաջ, բայց այդ պահին, որ ֆիքսված է, այդ պահին չկա։ Երբ որ ես ձեռներս պահած խոսում եմ, այդ պահին չկա։ Դե անկանոն շարժում չեմ անում։ Չէ, այդ պահին չէ։ Բայց Հրաչիկը դեպի ինձ շրջված է։ Հա, դեպի կողմ, այդ կողմ։ Հասկացա, որովհետև ասում եք ինքը շրջվել է նրանից հետո, երբ որ ես սկսել եմ անկանոն Այդ հատվածում է շրջված է, պետք է կողմ։ Բայց ես անկանոն շարժում չեմ անում։ Չէ, դե ձեր դիրքը Շատ լավ։ Իսկ գազերի հատվածը չունե՞ք։ Գազերի հատվածը։ Մյուս տեսանյութ չտեսնենք, պատվարժան։ Ես տեսանյութը նշեցիք, ես տեսանյութը։ Դե լավ, եկեք էլ հիմա դա չբարձրաձայնեմ։ Հա, մի քանի տեխնիկական հարց ունեմ, պարոն Հովհաննիսյան։ Այ վերջո ինչի համար էր Հրաչիկ Խաչատրյանը գենիտին տապալած հարվածում Սերգեյ Ասատուրովին։ Ինչպես։ Ինչի համար էր Հրաչիկ Խաչատրյանը, տեսանյութ, որ նայում էինք, Սերգեյ Ասատուրովին գետնին տապալած ոտքերով հարվածում։ Ներկայացված հարցի դրանք, որովհետև այդպիսի պատասխան չի հնչեցվել, որ առհասարակ հարված ա եղել, որ մի հատ էլ հարձակվում ա իրականացում, թե ինչի համար ա եղել այսինքն նպատակը։ Հետևաբար այդ հարցադրումը պաշտոնական այս վարույթի հետ կապ չունի և նման տվյալ վարքա չէ։ Պարոն Հովհաննիսյան, ի վերջո, այսինքն դուք Լևոն Քոչարյանին և Սերգեյ Ասատուրովին օրինական պահանջ չեք ներկայացրել, որպես դուք անձամբ։ Պարոն Քոչուբյան, հարցը նշեցի, մի րոպե, պատասխան տվել և մեղադրողի, և Դե լավ, այդ դեպքում ուղիղ հարց տամ։ Իսկ մտադիր եք ինչ-որ գործողություններ ձեռնարկել Հրաչիկ Խաչատրյանի կեղծ զեկուցագրի վերաբերյալ, որովհետև հիմա կեղծ զեկուցագիր ա ներկայացրել, որ ձեր դուք և ինքը գնացել եք Լևոն Քոչարյանին, մյուս հավաքի մասնակիցներին օրինական պահանջ եք ներկայացրել, չեն ենթարկել, փորձել եք բերման ենթարկել ու ձեր նկատմամբ բռնություն եք կիրառել։ Այ ինչ-որ պրոցես պատկերացնում եք, պաշտպանելու եք դուք ձեզ այս կեղծ զեկուցագրից։ Ուրեմն մեկ վայրկյան, եկեք դիրքորոշումը կեղծ ա, կեղծ չի, մենք եկում բնութագիր չտանք զեկուցագրի։ Շատ լավ, կեղծ չէ, զեկուցագրի հետ կապված ավելի շուտ հստակեցնես։ Լսեցիք հարցը։ Պատկերացրեցիք հարցը։ Զեկուցագրի հետ կապված ինչ-որ գործողություն, երևի տենց ճիշտ հասկանամ։ Հա, դե ստացվում ա, նենց տվյալ կա զեկուցագրի մեջ, ձեր գործողությունների մասով, որը դուք չեք կատարել։ Հիմա, օրինակ, չգիտեմ, վերադասությանը զեկուցել, հաղորդում տալ, որ կեղծ, Ես բայն պատասխան չունեմ, պարոն Քոչուբյան, չգիտեմ հետագա։ Բայց ընդունում եք, որ այդ զեկուցագրի մեջ ներառված տվյալները իրական չեն։ Հարցին։ Իսկ ոչ թե իրական չեն, այսպես իրականությանը համապատասխանում են, թե Իմ մասով հարցին պատասխանել եմ։ Եկեք ես հիմա հրապարակեմ զեկուցագիրը, ևս մեկ Ուշադիր, ևս մեկ անգամ լսեք։ Ասեք, սա իրական ա, թե չէ։ Դուք, այսինքն, Հրաչիկ Խաչատրյանի հետ համատեղ ծառայություն էիք իրականացնում Ամիրյան փողոցում։ Նկատեցին, որ մի խումբ քաղաքացիներ, ովքեր իրականացնում էին բողոքի ակցիա, ապօրինի փակել էին ճանապարհի երթևեկելի մասը, խոչընդոտելով ճանապարհի երթևեկությանը։ Մոտենալով վերջիններիս օրինական պահանջ եք ներկայացրել ազատել ճանապարհի երթևեկելի հատվածը, ինչից հետո բողոքի ակցիայի մասնակիցներից Լևոն Քոչարյանը չի ենթարկվել ձեր օրինական պահանջներին, սկսել է դիմադրել, քաշքշել է համազգեստից, հարվածել է հասցրել ձեր մարմնի տարբեր մասերին, որից հետո արդեն բերման եք ենթարկել։ Հիմա այսպիսի իրադարձությունների դուք մասնակցել եք Հրաչիկ Խաչատրյանի հետ։ Պատասխանը սկզբից որ հնչեցրեցի, պատասխանը եղել է, որ ես պարոն Քոչարյանի հետ շփվել եմ մեքենայի ընդամենը։ Չէ, հիմա արդեն հարցնում եմ, այս տվյալները իրական են, թե չէ։ Իմ տեսանկյունով իմ հետ կապված չէ, իմ հետ կապված։ Դուք չեք մասնակցել այս։ Եվ որևէ պատասխան չունեք, թե Հրաչիկ Խաչատրյանը ինչի է ձեր մասնակցության վերաբերյալ նման Այդ ոչ մի պատասխան չունեմ։ Շատ լավ, քանի որ Սերգեյ Ասատուրովին չի էլ տեսել, հարցեր չունեմ ես։ Ունեք հարցեր։ Մի հարց, եթե մեկ կամ երկու հարց, ուղղակի հասկանալու համար էլի պարզ է, բոլորի համար հասկանալի լինի։ Վարդան ջան, մենք ստեղ նստած ենք որպես Չէ, մենք նստած ենք, ես ենթագիտակցաբար ասում եմ որպես Մենք նստած ենք որպես մեղադրյալ։ Դուք նստած եք որպես տուժող, դու նստած ես որպես տուժող։ Մենք ինչ-որ բան, մեզանից մեկը քեզ ինչ-որ բան արել է, որ դու տուժող ես։ Պարզ է, մեն է հարցնում։ Բանի, ձեր մասով ես ասել եմ, որ ընդհանրապես ձեր հետ չեմ առնչվել։ Ընդհանրապես մենք իրար Ես, հա, ես նշել եմ, որ դատական նիստերից սկսած կա։ Իսկ պարոն Քոչարյանի հետ ես շեշտեցի, ինչ գործողություններ է։ Չէ, ես ուղիղ հարց եմ տալիս, էլի, մենք ինչ-որ բան արել ենք, որ դու տուժես դրանից։ Ձեր մասով ոչ, Մենք Հարցը ուղղեցիք, լսիր։ Մեղադրել Ասատուրովի մասով, ես։ Չէ, Սերգեյ Ասատուրովի մասով ոչ, ընդհանրապես։ Ես իր հետ չեմ առնչվել ընդհանրապես, այդ գործողության ժամանակ էլ առհասարակ ես առնչվել եմ դատական նիստերին։ Իսկ եթե կա, իրա տենց Իսկ Լևոնի մասով ձեզ տեղյակ են պահել, որ դուք պետք է տուժող լինեք, ճիշտ եմ հասկացել։